Մենք ըստ էության շարունակում ենք Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի իրավագիտության ամբիոնի շրջանակներում կազմակերպվող միջոցառումների, գիտական դասախոսությունների շարքը, որը արդեն մի քանի տարի է պարբերաբար տեղի է ունենում մեր ամբիոնի շրջանակներում, և մեր միջոցառման հիմնական նպատակը կամ այս շարքի հիմնական նպատակը մեր դասախոսներին, նաև ուսանողներին հաղորդակից դարձնելն է արդի եվրոպական իրավագիտության ձեռքբերումների հետ, որովհետև շատ դեպքերում ցավոք սրտի թե մեր դասախոսները, թե մեր ուսանողները զանազան հիմնականում տնտեսական պատճառներով չեն կարողանում ներկա գտնվել միջազգային հարթակներում տեղի ունեցող գիտաժողովներին, չնայած բազմիցս էլ մասնակցում են, բայց այսուհանդերձ, հետևաբար մենք նպատակ ենք դրել ըստ էության եվրոպական իրավագիտությունը բերել Հայաստան, և այս շրջանակում է, որ այսօր մեզ մոտ տեղի է ունենալու շատ հետաքրքիր դասախոսություն, կարծում եմ բացառիկ ինչ-որ առումով դասախոսություն, որը նվիրված է իրավագիտության այնպիսի կարևոր ճյուղի, ինչպիսին աֆղանագիտությունն է, և աֆղանագիտության շրջանակներում, Աֆղանստանին նվիրված ուսումնասիրությունների շրջանակներում մեր գերմանացի գործընկերներից մեկը, Բոննի համալսարանի պրոֆեսոր Սեբաստիան Հայնը, ներկայացնելու է աֆղանական շահնամեներին նվիրված դասախոսություն։ Շահնամեները դյուցազներկական ժանրի ստեղծագործություններ են, որոնք տարածված են նաև Աֆղանստանում և վերաբերում են աֆղան ժողովրդի պայքարին, մասնավորապես աֆղանական արքաների պայքարին, և իրենց մեջ պարունակում են նաև բազմաթիվ հետաքրքիր տարեր ժողովրդական բանահյուսությունից, կարծում եմ մեր բանախոսը ավելի մանրամասն այդ հատվածը կներկայացնի, բայց կարևորվում է նման դասախոսությունը այն հանգամանքով, որ հենց Երևանի պետական համալսարանի իրավագիտության ամբիոնում է, որ աֆղանագիտությունը ավանդաբար տեղ ունի։ Մենք այն բացառիկ ամբիոններից ենք նաև համաշխարհային մակարդակով, որտեղ դասավանդվում է աֆղաներեն լեզուն, պաշտոն, բնականաբար Աֆղանստանի երկրորդ լեզուն դարին չափազանց նման է պարսկերենին, այսինքն սերում է միևնույն արմատից, դասական նոր պարսկերենից, և այս իմաստով մենք հատուկ դարի դասընթաց չունենք, բայց աֆղաներենի կամ պաշտո լեզվի դասընթացներ ունենք, և նաև այս շրջանակներում, քանի որ դասախոսությունը նվիրված է լինելու նաև աֆղանական դյուցազներգական պոեզիայի լեզվական հատկանիշներին, կարծում եմ սա հետաքրքիր կլինի թե մեր դասախոսների, թե մեր ուսանողության համար։ Բազմաթիվ ուղություններ կան, որոնց շրջանակներում մենք փորձում ենք իրավագիտության ներսում բնականաբար հրավիրել արտասահմանցի մասնագետների, և մինչ այս էլ ունեցել ենք դասախոսություններ նվիրված այնպիսի բացառիկ իրանական լեզուների և քիչ ուսումնասիրված իրանական լեզուների, ինչպիսին Տիցուկ Կումզարինը կամ հարավային Իրանի բարբարները, ունեցել ենք դասախոսություններ եվրոպացի մասնագետների կողմից կարդացված մեր ամբիոնում նվիրված թալիշերենին, կովկասյան պարսկերենին կամ թաթերենին, ունեցել ենք դասախոսություններ նաև մեր իրանցի գործընկերների ներկայությամբ կազմակերպված, և այս իմաստով ես բազմից եմ դաշեշտում, մեր հիմնական առաքելությունը կոնկրետ նման դասախոսությունների շարքում ես տեսնում եմ նաև Հայաստանում իրավագիտական մեր դպրոցը կամրջի որոշակի դերակատարությամբ ներկայացնելուն, և այդ դերակատարությունը ստանձնելուն միտված քայլերի մի ամբողջություն, որտեղ ըստ էության մենք ստեղծում ենք հարթակ նաև իրանցի և եվրոպացի գիտնականների համար միմյանց հետ հաղորդակից լինելու և միմյանց գիտական ձեռքբերումներին տեղեկանալու իմաստով։ Սա շատ կարևոր է, հատկապես հաշվի առնելով արդի գիտական ձեռքբերումների միջազգայնացման գործընթացը, և այս իմաստով մենք ներկայացնում ենք թե մեր հայկական արևելագիտական և իրանագիտական դպրոցի ձեռքբերումները, թե նաև տեղյակ ենք լինում, ի մոտո հաղորդակից ենք լինում եվրոպական իրանագիտության ձեռքբերումներին, Իրանում իրանագիտության ձեռքբերումներին, այս իմաստով ստեղծելով հետաքրքիր համագործակցային մթնոլորտ։ Մենք հյուրընկալել ենք փաստացիորեն երկու իրանագետի, մեկը Բոննի համալսարանի պրոֆեսոր Սեբաստիան Հայնեն է, երկրորդը նրա տիկինն է, որը զբաղվում է ավեստայի ուսումնասիրությամբ, զրադաշտական սրբ գրքի ուսումնասիրությամբ, և կարծում եմ, որ առաջիկայում մենք եկող շաբաթվա մեջ հավանաբար օրը վերջնական ճշտելուց հետո կունենանք նաև դասախոսություն նվիրված ավեստային, սա չափազանց կարևոր ուղղություն է կրկին իրավագիտության մեջ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ժամանակին մինչ քրիստոնեական Հայաստանի մեր հեթանոսական կրոնն էլ սերտ աղերսներ է ունեցել զրադաշտականության հետ, և այս իմաստով կարծում սա կհետաքրքրի նման դասախոսությունը, կարող է հետաքրքրել ոչ միայն
ner իրանագիտական պատրաստություն ունեցող կամ ner իրանագիտական խնդիրներով հետաքրքրվող անձանց, այլ նաև հավանաբար մեր հայագետներին, կրոնագետներին, այն անձանց, որոնք զբաղվում են հայ-իրանական փոխհարաբերությունների մշակութային կրոնական լեզվական փոխհարաբերությունների խնդիրներով.